Լավ, մի բան կանենք, էշը ցեխից կհանենք։ Լավ։ Հա, Սիմոնյան, կոմպյուտերս առա՞ք։ Այո։ Ո՞ւր ա բա։ Ձեր կողքը դրած ա։ Հա, էս ա կոմպյուտերը։ Հա։ Լավ ա, լավ ա։ Բա սրա շոտ ֆակտուրան ո՞ւր ա։ Էս ա։ Հա, տուր։ Կոմպյուտեր, 2000 դոլար։ Լավ ա, լավ ա։ Մոնիտոր, 900 դոլար։ Ոչ չի, լավ ա, լավ ա։ Հա։ Պրինտեր, 1500 դոլար, լավ ա, լավ ա, պատկերացրու, լավ ա։ Մկնիկ, 150 դոլար։ Ինչ մկնիկ, արա։ Մկնիկ։ Լավ։ Մկնիկի համար խալի։ Արա, ինչ խալի, արա։ Արա, մի հատ էլ տառականների համար տապշկեք բերեք, արա։ Գժի տեղ եք դրել, արա, կարող եք գիտեք փող եմ տվում, արա։ Մկնիկը էն ձեր կողքինն ա, շեֆ։ Էս ա մկնիկը։ Բա խալին ո՞ւր ա։ Տակինը։ Էս էլ խալին ա, հա։ Էս կոմպյուտերը թող մնա, մկանն ու խալին տարեք ստես, հոտակ ալի արդեն։ Լավ, գիտես ինչի եմ քեզ կանչել։ Փոքրից գիտես, էս տարի ընդունվեց ինստիտուտ։ Էս տարի էլ ավարտում ա։ Ինձ լավ տաղանդավոր երեխա է, ուզում ա աշխատի։ Մի ասում եմ, տղա ջան, հերդ էսքան գործ ունի, էսքան բիզնեսներ ունի։ Ասում եմ, ինչ աշխատես, վայելի, լացում ա, ասում ա, չէ, պապա, ուզում եմ աշխատեմ։ Մտածեցի իրան բերեմ իմ գործարան Քոզան, Սիմոն։ Բայց դե մի հատ մոմենտ կա։ Չլեմ չիմանամ, իրան վերաբերվես ավելի լավ, քան ուրիշի։ Կամ ուրիշի նկատմամբ իրան առավելություն տաս։ Իրան վերաբերվելու ես նույն ձև, ոնց որ իմ յուրաքանչյուր ուրիշ երեխեքիցս մեկին։ Եղավ Սիմոնը։ Այնտեղ մինաս գլխից, մեկնում ես կողի գնա, շփաթել ես։ Կարմոն, այ։